Ապրիլի 30-ին նոյեմբերյանի ավագ դպրոցի սպորտ դահլիճում քաղաքային մարզամշակութային կենտրոնի նախաձեռնությամբ մեկնարկեց Սպորտլանդիա 2014 մարզական միջոցառման նոյեմբերյանի տարածաշրջանի համայնքային փուլը։ Միջոցառմանը մասնակցում էին նոյեմբերյանի ավագ, նոյեմբերյանի թիվ 2, Ջուջևանի, Կողպի թիվ 1, Կողպի թիվ 2, Վերթավանի, Զորականի, Հաղթանակի, Բագրատաշենի թիվ 1, Բագրատաշենի թիվ 2, Պտղավանի, Դեբեդավանի, Լճկաձորի, Դովեղի հանրակրթական դպրոցների թիմերը։ Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության 2014 թվականի փետրվարի 18-ի թիվ 21 հրամանով նախատեսվում է Հայաստանի Հանրապետության մարզերի նախադպրոցական և դպրոցական հիմնարկներում անցկացնել Սպորտլանդիա 2014 մարզական միջոցառում։ Այն նախատեսված է իրականացնել երկու փուլով՝ առաջինը համայնքներում, երկրորդը մարզկենտրոններում։ Կանոնակարգի համաձայն ծրագրին կարող են մասնակցել հանրակրթական դպրոցների 5-ից 6-րդ դասարանների բոլոր երեխաները, թիմի կազմում 5 տղա, 5 աղջիկ և 2 մանկավարժ։ Սպորտլանդիա 2014 միջոցառման նպատակն է ձևավորել անհատի բազմակողմանի և ներդաշնակ զարգացում, նախադպրոցական և դպրոցահասակ երեխաների առողջության ամրապնդում, առողջ ապրելակերպի ձևավորման գործում ֆիզիկական կուլտուրայի և սպորտի դերի բարձրացում տարբեր մարզաձևերով մարզվելու կողմնորոշում։ Սպորտլանդիա 2014 միջոցառմանը ներկա էին նոյեմբերյանի քաղաքապետ Վանուշ Ամիրաղյանը, քաղաքային մարզամշակութային կենտրոնի տնօրեն Մելսիդա Վերանյանը, դպրոցների տնօրեններ, ուսուցիչներ, քաղաքապետարանի ենթակայության հիմնարկների աշխատակիցներ, հյուրեր։ Գնահատող հանձնաժողովի վիճակահանությամբ որոշվեցին մրցակից թիմերը։ Մասնակիցներին իրենց գեղեցիկ պարային կատարումներով ողջունեցին Պարող Կարապ և Սոսե պարային համույթները։
Նոյեմբերյանի քաղաքապետ Վանուշ Ամիրաղյանը բացման խոսքում իր ուրախությունը հայտնեց միջոցառման անցկացման կապակցությամբ և մրցող թիմերին մաղթեց աննկուն կամք ու հաղթական տրամադրություն։ Համաձայն ծրագրի մրցույթը անցկացվեց 3 փուլով, 6 վարժություններով։ Մրցույթի գլխավոր մրցավար Լեռնիկ Սաֆարյանը մասնակից թիմերին ծանոթացրեց նախատեսված վարժություններին, հանգամանալից բացատրեց խաղի կանոնները և մրցույթի անցկացման կարգը։ Այնուհետև մրցասպարեզ դուրս եկան մրցակից 14 թիմերը։ Հենց սկզբից խաղային փոխանցումավազք վարժությունում մրցույթը սուր ու համառ բնույթ կրեց։ Թիմերը իրենց պատրաստվածությամբ չէին զիջում մեկը մյուսին։ Բոլորն էլ ձգտում էին հաղթանակի։ Երկրորդ վարժության փոխանցումավազք արգելքների հաղթարումով կատարման ժամանակ ավելի սրվեց պայքարը մրցակից թիմերի միջև։ Ոգևորությունը համակեց նաև հանդիսատեսին։ Գնալով ավելի համառ ու անզիջում էր դառնում պայքարը։ Մասնակից թիմերը վարպետորեն էին հաղթահարում մարմնամարզական ուղակներով հավաքիր բառը, խաղային փոխանցումավազք և խաղային փոխանցումավազք թենիսի գնդակներով վարժությունները։
Ամբողջ մրցույթի ընթացքում գլխավոր մրցավարի օգնականներ Նաիրա Ղազինյանն ու Լուսինե Գիշյանը անընդհատ աչալուրջ հետևում էին խաղի ընթացքին, շտկում էին թիմերի մասնակիցների կատարած սխալները, թույլ չտալով ոչ մի շեղում վարրության կատարման կանոններից։ Ժյուրին Արմեն Ամիրախյանի նախագահությամբ անկողմնակալ ու անաչար հետևում էր խաղի ընթացքին։ Առաջին փուլի թեժ ու անզիջում պայքարի արդյունքում հաղթանակած նոյեմբերյանի ավագ դպրոցի, Վերթավանի, Հաղթանակի, Ջուջևանի, Պտղավանի, նոյեմբերյանի թիվ 2, Բագրատաշենի թիվ 1 դպրոցների թիմերը անցան երկրորդ փուլ։ Մասնակից բոլոր թիմերի մարզիչները պարգևատրվեցին նոյեմբերյանի քաղաքային մարզամշակութային կենտրոնի շնորհակալագրերով։ Սպորտլանդիա 2014 մրցույթի երկրորդ փուլն անցավ էլ ավելի լարված ու անզիջում պայքարում։ Երկրորդ փուլի ավարտին հայտնի դարձավ, որ մրցանակային երրորդ տեղը հավասարապես բաժանում են Հաղթանակի և Բագրատաշենի թիմ 1 դպրոցների թիմերը։ Եզրափակիչ փուլն ընթանում էր անզիջում ու գերլարված պայքարում։ Իրենց կատարողական վարպետությամբ ու հաղթանակի հասնելու ձգտումով թիմերը չէին զիջում մեկը մյուսին։ Ընթանում էր հավասար պայքար։ Երկու թիմերն էլ ցուցաբերեցին աննկուն կամք և հզոր թիմային մտածողություն։ Երկրորդ տեղը գրավեց նոյեմբերյանի ավագ դպրոցի թիմը, արժանանալով գավաթի և պատվոգրի։ Նոյեմբերյանի թիվ 2 հիմնական դպրոցի թիմը գրավեց առաջին պատվավոր տեղը և արժանացավ փոխանցիկ գավաթի և պատվոգրի։ Շնորհակալագրերով պարգևատրվեցին նաև գլխավոր մրցավար, Պտղավանի դպրոցի ուսուցիչ Լեռնիկ Սաֆարյանը, մրցավարի օգնականներ, նոյեմբերյանի թիվ 2 հիմնական դպրոցի ֆիզկուլտուրայի ուսուցչուհի Լուսինե Գիշյանը և նոյեմբերյանի ավագ դպրոցի ֆիզկուլտուրայի ուսուցչուհի Նաիրա Ղազինյանը։ Միջոցառումն արդեն իսկ տոներ մեր երեխաների համար։ Ճիշտ է, հաղթողներ եղան, բայց ինձ թվում է հաղթողներ և պարտվողներ միջոցառման ժամանակ չեն լինում։ Շնորհավորում եմ մեր հաղթող թիմին և ցանկանում եմ իրանց միշտ այսպիսի հաղթանակներ ունենան։ Մենք էլ կաշխատենք հաջորդ անգամ ետ չմնալ նրանցից։ Կոլեկտիվիզմը երեխաների մոտ զարգացավ, սպորտային կուլտուրան, կցանկանայի, որ այսպիսի միջոցառումներ շատ լինեն և մեր երեխաների համար միշտ այսպիսի գեղեցիկ տոներ լինեն։ Դժվարին է առաջին հաղթանակը, բայց և ամենակարծրն է։ Ես հուզված եմ և հաղթեցինք։ Հիմա հասկանալի զգացողություն ունեմ, լարված եմ և ուրախ եմ, որ մեր դպրոցի պատիվը բարձր պահեցի։ Սպորտլանդիա 2014 մրցույթը կայացավ,
եւ հուսով ենք, որ այն ծառայեց իր նպատակին։ Ֆինլանդիա 2014-ը նոյեմբերյան քաղաքում կայացավ։ Շատ ուրախ եմ, որ մեր տարածաշրջանային 14 թիմ են մասնակցում եւ համառ պայքարի արդյունքում որոշվեց հաղթողը, բայց այստեղ կարևորը ոչ թե հաղթող ճանաչվելն, այլ մասնակցությունը ինքնին, կարելի է ասել, դա մեծ նվաճում էր բոլորիս համար, քանի որ այսքան աշակերտ հավաքվել մի տեղ եւ զբաղվել մի ինչ-որ գործողությունով, դիտարժան, հաճելի, բոլորիս համար իսկապես հաճելի է։ Շնորհավորում եմ բոլորիս եւ ես կուզեմ, որ այս սպորտլանդիաները դառնան ավանդական նաեւ տարբեր տարիքային խմբերի միջեւ, ինչու՞ չէ, նաեւ մեծահասակների միջեւ, որի ցանկությունը ի ուրախություն բոլորիս արդեն մանկավարժական կոլեկտիվից հայտնել են, որ մենք ինքներս էլ ուզում ենք երիտասարդանանք եւ մենք էլ հաճույքով կմասնակցենք սպորտանդիաներին։ Իսկ քաղաքապետարանն էլ միանշանակ պարտավորություն է վերցնում, որ ֆինանսական կամ տարբեր այլ հարցերով կօգնի այս սպորտանդիաները ավելի լավ անցկացնելու, ավելի հագեցած լինելու համար։ Սպորտլանդիա 2014 մրցույթի հաղթող թիմը միաժամանակ իրավունք նվաճեց մասնակցելու միջոցառման երկրորդ փուլին, որը կկայանա մարզկենտրոնում։ Շնորհավորում ենք նոյեմբերյանի թիվ 2 հիմնական դպրոցի թիմի հաղթանակը և ցանկանում նորանոր հաղթանակներ։